Հարգելի դիտողներ, միջ տեսանյութին անցնելը խնդրում եք սեղմեք լայք և բաժանորդագրվեք մեր ալիքին։ Հայտնիների օնլայն մեդիա վարկանիշը մայիսին։ Bravo M-ը ներկայացնում է, թե հայկական շոու բիզնեսի որ ներկայացուցիչներին ամենաշատը անդրադառնում մեդիայում եւ ինչ թեմաների շուրջ։ MediaMax Media ընկերության ԶԼՄ-ների մոնիտորինգի վերլուծության եւ գնահատման Max Monitor համակարգի օգնությամբ արձեցինք այն հայտնիներին, ովքեր ամենաշատն են գտնվել լրատվամիջոցների ուշադրության կենտրոնում մայիս ամսվա ընթացքում։ Մոտ 150 լրատվական կայքերի մայիս ամսվա դիտարկման արդյունքներով ամենից շատ հիշատակված հայտների երյակն է. Սիրուշո 234 հիշատակում, Հրան Թոխացյան 101 հիշատակում, Կարիկ Պապոյան 67 հիշատակում։ Մայիսին հայկական մեդիայում հիշատակումների թվով առաջատար է եղել Սիրուշոն։ Մայիսի 3-ին երգչուհին իր Instagram-յան էջում հայտնեց, որ երեկոյան Ֆրանսիայի հրապարակում կլինի։ Նա հանրահավաքի մասնակիցների հետ երգեց Զարթիլաո, Գինիլի, Ցորովել և այլ երգեր։ Սիրուշոն արձագանքել է քաղաքականության չխառնվելուն, իրեն ուղված կոչերի նշելով, որ քաղաքականությունը իրեն երբեք չի հետարքրել և գրավել, բայց երգի ճակատագիրը միշտ։ Երկրորդ հորիզոնականում Հրան Թոխացյանն է, դերասանը կարծում է հայրենիքի համար ճգնաժ ժամային պահին պետք է կանգնել ժողովրդի կողքին։ Նա մասնակցում է Ֆրանսիայի հրապարակում պարբերաբար տեղի ունեցող բանախոսություններին, քննարկումներին կոչ անելով միանալ դիմադրությանը։ Լռել չի կարելի, եթե նախնիների կողքը չես, արի կանգնիր իմ կողքին։ Մայիսի 26-ին մի շարք մտավորականներ հանդես են եկել կոչով ի պաշտպանություն համաժողովրդական միասնական պայքարի, որը ուղղված է Արցախի փրկությանը, հայոց ցեղասպանության կազմալուծման կասեցմանը։ Այդ մտավորականների շարքում է նաև Հրան Թոխացյանը։ Մայիսին լրատվամիջոցները անդրադարձել են նաև Գարիկին, Տանեկան Ծովափնյա հանգստին։